Ar. Pasportu sa. Լավել էլ է մլնա, յո։ Չոտկի դա ելը։ Բանը, ոնց որ ես գիտեի թե դիլխոր եմ այդ օրը, բայց չէ ոնց որ ցենտր ելել է, ապրես։ Կախի վազիցը ցենց 1-1 կպաչես, նորից կդնես դոշիտ, կպաչես, կդնես դոշիտ։ Այդղա որ իմանա, այդքան ուրախանալու էի, չէի դա։ Գործը մնաց։ Չո։ Մենակ ասա ինչ պետք է, այսքան տանօրենի գործը ցույց տու, ու դու գնա քո գործերով։ Էս ֆուրը դենում ես։ Այս սախ ֆուրը պետք է բարձրի, բանես։ Հետո պետք է դատարկվի։ Տանօրենի գործը է դա։ Հավոր։ Հա, դուրը չեկավ։ Դե ուրեմն քիչ խոսա, որ սխալներ թույլ չտաս։ Կողքս ֆրֆռա ու սուսկաց։ Եղավ։ Արի